Միանշանակ իմ համար նորմալ չի, երբ որ այտենց սեռական խտրականության են դնում, ասում են տղան չպիտի լացի, աղջիկը պետքա գլուխը կախ պահի, տղան չի կարա նեղվի, տղա ես դիմացի, աղջիկ ես լացի։ Այդ աբսուրդ է իհարկե, որովհետև բոլորս մարդ ենք ու այդ նենց էմոցիաներ են, որոնք սեռ չեն ճանաչում։ Դե իսկապես այդ խնդիրը կա, օրինակ շատ տարածված է, հիմա ասացիր, այս պահին այդ մտքովս անցավ, ասել, որ օրինակ տղաները չպիտի լացեն։ Դե դա աբսուրդ է։ Ինչի՞։ Ինչի չպիտի լացեն, թե ինչի աբսուրդ։ Ինչի պիտի չլացեն։ Հա, ինչի պիտի չի։ Այդ թող պատասխանեն մարդիկ, ովքեր դա ասում են, վստահ եմ չեն կարա պատասխանեն կամ կարան ասեն, որովհետև տղա է։ Հա, հաստատ։ Իսկ տղան այն Այսինքն մարդ է ինքը, էլի ինքն էլ ունի էմոցիաներ, ինչի չպիտի լացի։ Դա թուլության նշան չի։ Իհարկե, բացարձակապես։ Ու նման շատ սենց կարծրատիպային բաներ, որը ձեր սերունդը ոնց որ մի փոքր ուրիշ ձև արդեն վերաբերվում, չէ՞։ Միշտ կուզեմ ստեղ նշեմ, որ մեր սերնդի ինչ որ հատված։ Հա, բնականաբար, բոլորին չեն կարող նույնականացնել։ Հա, տեսնում եմ թեկուզ հենց սենց իրար կողք ապրող մարդիկ, թեկուզ իմ սերնդի կրիտիկապես տարբեր մարդիկ, բայց հա,